տիկինայրան ասել է, երեխան չի ուզում բժիշկ տեսնել։ Բայց այդ ընթացքում որևէ բժիշկ չէ, Հայաստանում լավագույն բժիշկների մասին է խոսքը գնացել, Ամերիկայի մասին չեմ ասում ես, եւ մենք ունեինք, գտել էինք Մոսկվայում մի փայլուն մեծ բժիշկ, որը ասում ենք, որը պրոֆեսիոնալ սպորտսմենին, Յագուդինին, հետ էր վերադարձել մեծ սպորտ, այդ խոսակցությունը եղել է ոչ թե Հակոբյանների, այլ նրանց հորեղբոր թե քերու հետ, անձամբ իրենց հետ չի եղել։ Նրանք ասել են, բայց այդ 100% է, իսկ ինչն է 100%, բժշկության մեջ կուիրաղիքի վիրատությունը 100% էֆեկտ չունի, ինչ իմանաս, բայց այնուամենայնիվ փորձում ենք տանել այնտեղ։ Իրենք այդպես մտածել են կամուկացի մեջ, լավ, կմտածեն, կասենք, երևի չեն ասել, բայց այդ մասին, երբ ասել են ֆիզկուլտուրայի դասատու, երեխան չի ուզում բժիշկ տեսնել, չի ուզում, միգուցե բերենք, ինչ որ տանը խորհուրդներ կտա, միգուցե տնային պայմաններում ինչ որ ձևով կսկսի ռեաբիլիտացիոն պրոցեսները, ինչ որ ձևով կշարունակվի։ Ինչու են մտածել, թե սա ամեն ինչ իմիտացիա է, կեղծ է, ձևական է, ուզում են խաբել, որ ինչ, որ փող քիչ տանք, ախր ինչ, ես քիչ եմ ունում խելագարվեմ մի տարի ես Հայաստանի պատմության մեջ, երբ Հայաստանում ավտոմեքենա են բերել, Զիմ, Պաբեդա, չգիտեմ, ես չեմ տեսել մի ավտովթար, որի տուժածների մոտ այսքան մարդ գնա։ Չի եղել այդ բանը։ Եվ ինչպես տեսնում ենք, ձեռագիրը նույնն է։ Ամեն անգամ, երբ հաշտեցումը գնում է, երբ մարդիկ ջերմանում են, երբ փաթաթվում են իրար, հանկարծ ինչ-որ մեկ ինչ-որ բան է երևի ասում, ինչ-որ ինֆորմացիա է գալիս, ինչ-որ հոտված է դուրս գալիս, այս հոտված են։ Մարդիկ գնում են, ասում են, մոռացանք, կուզեք շարունակել, Աստված ձեզ ես մեծ սիրով, այսպես կշարունակենք, կուզեք, կասեք, չունենք պահանջ, ինչու՞ չէ, սիրով, իմ խիղճը դա է թելադրում, այսպես կշարունակենք, բայց կուզեք գնալ դատարան, գնացեք դատարան, բողոքեք, ով է ասում, բայց երբ որ դատարանում գալիս են, բողոքում են, ոչ ոք, այդքանից հետո էլ ոչ մի բան չի ասելու, բայց երբ տիկին Նայրան էստեղ ասում է, իսկ տիկին Նայրա, ես ձեր խոսքին շատ լուրջ եմ վերաբերում, դա չի նշան, որ ես ձեր խոսքին լուրջ չեմ վերաբերում, բայց ես մայր եմ, մոր խոսքին այլ կերպ եմ վերաբերում, երբ նա ասում է, այդ գումարը ես թողնում եմ նրա խղճին, այստեղ ես խառնվեցի, այդ միջամի բանը իմ մոտ փոթորկվեց, իմ խղճի գործը օգոստոսի 12-ն է, իմ խիղճը միշտ թելադրել է դա, գնալ, խոսել, ցավակցել, միևնույն է, անդառնալի կորուստ է, բայց երբ գալիս են դատարան, դատարանից պահանջում են, եւ իմ խղճին, դա գիտեք, շատ հիշեցնում եք բան, ասենք, երբ ատրճանակը դնում են ճակատիտ, ասում են, քսակդ կամ կյանքդ դիմում են խղճիդ, ինձ արդեն նստեցրել եք, արդեն ես բանտում եմ, ինձ ասացին իմ կալանքը, ձերբակալումը, ամեն ինչը հիմնված է այդ բողոքների վրա, այդպես ինչ չգիտեմ, չեմ էլ ուզում իմանալ, ինձ կալանավորների հիվանդանոցից, ինձ տեղափոխեցին ձեր նամակի համար Նուբարաշեն, բանդ, մեկուսարան, ավելի վատ պայմաններ, որ երևի դուք ձեզ ավելի լավ զգաք, կամ ինձ միգուցե ավելի շատ մեկուսացին են, ես չգիտեմ ինչի համար, բայց ես էտել լուր անդուր տարել եմ, այդքանից հետո էլ ասել եմ, ինչ որ կասեն, մոռանում ենք, ինչ որ լսում են, մոռանում ենք, եւ ոչ թե այն բանի համար, որ ես ինձ մեղավոր եմ զգում, որովհետեւ ինչպես ասում են, պատասխանատու եմ զգում, որովհետեւ երկու երեխա է զոհվել եւ մեկը վիրավորվել, ի՞նչն է պատճառը, որ առաջին օրվանից, երբ ուզել ենք Տաթևիկի բուժմամբ զբաղվել, այդ ամեն ինչ անընդհատ անպատվել է, ինքն է այսօր արդեն անպատվում ինձ, երբ ես իրեն ասում, ես կյանքս պատրաստ եմ տալու, ես կայացած մարդ եմ, ես արդեն մեծ մարդ եմ, տարիքով եմ, համացանցում գրում եմ դերասան, էլ ինչ ասեմ ես, դե դերասանությունը էլի անում, թատրոն եմ խաղում էլի, երևի էլի, էլ բան ու գործ չունեմ ես, նստեմ ընդեղ, բանտում կամ էստեղ թատրոն խաղամ, այսքան մարդկություն իմ մեջ երևի չկար էլի, որ մտածեք, այ մարդ, կարող է այս մարդը իսկապես սրտի խորքում իսկապես ցավակցում, մի բան ա ուզում անի, ինչ ենք շահելու, ինչ ենք ուզում, ինչ ենք ուզում հասնել, ես այն անգամ ասեցի եւ կրկնում եմ, ով ուզում է հաշտվել, փնտրում է առիթ, ով չի ուզում հաշտվել, փնտրում է պատճառ, այն օրը, երբ 17 կետերի միջնորդությունը մերժվեց, հարգելի դատարան ձեր կողմից, շատ անսպասելի ուժասների ներկայացիչը փոքրիկ հայտարարությամբ հանդես եկավ, որ այնուամենայնիվ հաշտեցման եզրերը ինքը փնտրում եւ ուղղությամբ աշխատանքներ է անում, ճիշտ է, մենք ասում ենք համացանցի մասին այստեղ պետք չի խոսել, բայց վերջին, ինչպես ասում են, ճառն է, իրավունք կա, այս գործը հասարակային գործ է, բոլորը խոսում են այդ մասին, եւ դուք չեք պատկերացնում, երբ հոտվածները բերում էին, որ ես կարդամ,
մերժման մասին համարյա խոս չկար։ Մասնագիտական կողմը դարել էր երկրորդական։ Բոլորը շատ ուրախ էին, որ վերջապես կարծես թե ինչ-որ մի սառույց շարժվեց, կարծես թե ինչ-որ մի բան եղավ, ուզում են հաշտվեն։ Հիմա ես չեմ կարող ասել, ինչ իմանամ, արդյոք սա քաղաքական քայլ էր ուժասների ներկայացուցիչ կողմից։ Եկեք մի հատ ինֆորմացիա տանք, տեղեկատվություն գցենք, որ բոլորի ուշադրությունը գնա այնտեղ և կմոռանանք այդ 17 թվի մասին, 17 կետերի մասին, և մարդիկ, որոնք պիտի բորբոքվեին, ասեն, սա անօրինական է, ինչ որ ինչ իրավունքով չեք, ինչ ուժ այդ միջնորդություն չեք ընդունում, մոռացանք, որովհետև մարդիկ ուզում են հաշտվել, կարող է այդպես է, կարող է չէ, այդպես չի, կարող է իսկապես քայլեր էր անում, բայց երբ տեսնեմ, թե ինչ պատճառով են այդ հաշտեցումը չի կայանում, բանն այն է, որ դրանից մի քանի օր անց ես Նուբարաշեն բանտում ստանում եմ մի պաշտոնական նամակ, ես չգիտեմ միցա, կնիքներով, կլոր, քառակուսի հաստատված, բանտի, չգիտեմ, վարչության, բոլոր ինստանցիաներում, բանն այն է, որ Հակոբյան եղբայրները ողոքել են, որ այն բանի արդի, որ իմ փաստաբան Նիկոլայ Բաղդասյանը ժպտում է, և այդ ժպիտը վիրավորում է նրանց վիշտը։ Այդ ընթացքում պետք է ասեմ, որ ուժասների ներկայացուցիչը անմիջապես դուրս է գալիս և հարցազրույց ունենում, իր խոսքը, ես որ հաշտություն առաջարկեցի, պատահական չարեցի, ես երբեք անհիմն հայտարարություններ չեմ անում, սա իսկական առաջարկ էր, որ արվեց ինձ կողմից, բայց դա քմծի ծաղի վերածվեց, թերթ ԵՄ-ին ասաց Ռուբեն Բալայանը։ Եվ փաստաբանը ինչի վրա քմծի ծաղ տվեց, ես չգիտեմ, բայց դա անմիջապես վերագրվեց այն բանին, որ եթե եւ այդ բան այդ ամրագրվեց այդ նամակում, նամակ ուղղված էր փաստաբանների պալատի նախագահին, առ այն, որ վարույթը սկսեն իմ փաստաբանի Նիկոլայ Բաղդասյանին դեմ, որովհետև նա ժպտում է և վիրավորում է դրանով վիշտը։ Եվ քանի որ արգելի դատարան, ես անպաստանյալս նրան ներկայացիչը, նրան չեմ սաստում, և նրան չեմ ասում, սա այստեղ չժպտաս, չնայած ամենայն անկեղծությամբ ես ձեզ պետք է ասեմ, որ մեր մեջ այդ մասին խոսակցություն եղել է, սաստելու հարց չի եղել, խոսել ենք, իսկապես լուրջ քննարկել ենք, որ պետք է զգույշ լինել, մարդիկ վիրավորում են։